Ողջույնիմ սիրելի ընկերներ, շատերդ տեղյակ եք, որ ես հաճախում եմ յոգայի, արդեն 9 տարի է, երջանիկ լինելու դպրոցում, յոգայի, շատերդ լսել եք Դրթատ Դոնիկյանի մասին, ու նրա տեսանյութերը հաճախ են լինում համացանցում, YouTube-ում էլ ալիք կա, դուք կարող եք ծանոթանալ, բայց աշակերտների հետ անձամբ ինձ թվում է այդքան էլ ծանոթ չեք. Որպես 9 տարվա աշակերտ ուզում եմ իմ անցած ճանապարհի ու իմ փոփոխությունների մասին մի փոքր խոսել, որպեսի ավելի կենթանի ձևով հասկացվի, թե ինչ է կատարվում դպրոցում։ Իհարկե մեր շուրջը շատ կան կեղծիքներ, որոնք գովազդի տեսքով գալիս են ու շատ մեծ-մեծ սարեր են խոստանում մի քանի օրում։ Սա այդտեղը չի։ Այստեղ ինչ որ լինում է, դա իրականություն է։ Այստեղ ոչ ոք չի խոստանում, որ ճանապարհը հեշտ է ու 5 օրում։ Այստեղ ասում են, որ տարիների աշխատանք է, ով ինչքան աշխատում է, ով ինչքան ձգտում է, ով ինչքան ուղղակի աշխատելու մասին չի, ով ինչքան մաքրվում է, իր սրտին մոտենում է, այդքան իր երջանկությունը ավելանում է։ Հիմնական առանցքային բանը, որ յոգայի հաճախելիս փոխվում է, դա մեր աշխարհայացքն է, մեր մոտեցումն աշխարհի նկատմամբ։ Եթե ինչ հաճախել է, հաճախ էի նկատում ինչ-որ իրավիճակներ, որոնք ինձ թվում էին անարդար, ասենք մտածում էիր, նու շատերն են տենց հարցեր տալիս, Աստված, ինչի իմ հետ եղավ, ինչի հենց սենց եղավ, ինչի հենց հիմա եղավ, հիմա այդ հարցերի պատասխանը շատ միանշանակ է, հենց հիմա էր պետք, հենց ինձ էր պետք, դա իմ դասն էր, ես դրանից դաս եմ քաղելու ու առաջ եմ գնալու ավելի ուժեղացած։ Ես եկել եմ այս կյանք, ընտրել եմ այս կյանքը, այս դժվարությունը, որ իմ հոգին զարգանա։ Իհարկե հուսահատության պահեր չեն կարող չլինել, որովհետև մեր կյանքը այսպես են ստատանումների շարք է, վերելքների, վայրեջքների, ու երբ որ լինում ենք այդ վայրեջքների, անկումների վիճակում, հուսահատություն է գալիս, բայց ինչպես ցանկացած հուսահատություն շարունակվում է վերելքով, այսինքն դա ոնց որ հենման կետ ալինում հաջորդ թրիչքի համար։ Օրինակ ընկալման մեջ փոխվել է այն, որ այն ժամանակ, եթե ես փնտրում էի իմ դիմացինի մեջ թերությունները, այսինքն ամեն ինչ թերությունները ուրիշների մեջ էին, ոչ թե իմ մեջ, հիմա ես տեսնում եմ, որ դա իմ ներսի արտացոլումն է, այսինքն իմ դիմացինը արտացոլում է իմ որակը, ու ես միշտ ինձ հարց եմ տալիս, այդ որակը ինձ դուր գալիս է, թե չէ։ Ինչը որ ես տեսա դիմացինի մեջ, ես ուզում եմ իմ մեջ դա լինի, այսինքն ես ընտրում եմ դա իմ միջից մաքրել, տրանսֆորմացնել, թե պահպանել, ավելի ուժեղացնել, որտեղ դիմացինի մեջ տեսա ու հիացա այդ որակով, օրինակ։ Հա, հաճախ մենք տեսնում ենք ուրիշներին, ասում ենք, ես ինչ, չգիտեմ, մեծ ամիտն է, տենց որակումներ ենք տալիս, հա, հասկացա, որ այդ մեծամիտը ես եմ, եթե ես ուրիշին մեծամիտ եմ տեսնում։ Ու այդ որակումները իրականում մենք բոլորս ունենք, շատ-շատ մեծ քանակի որակումներ, մեկը շատ, մեկը քիչ, հա, հասկացա, որ այդ բոլորն իմ մեջ կան, այդ դժգոհությունը, վախերը, խանդը, նախանձը, ջղայնությունը։ Հիմա ասեմ, օրինակ, որ ջղայնությունը իմ մոտ այնքան է փոխվել, եթե այն ժամանակ ես հունից դուրս կգայի, հիմա, չգիտեմ, վերջին 2 տարում, որ չեմ հիշում, որ հունից դուրս գայի, հա, ինչ-որ ներքին ջղայնության ալիք միգուցե զգում եմ, բայց դա արդեն ինձ դուրս չի տարածվում այդպես, ինչպես այն ժամանակ կարող է լինել։ Ու ասեմ, մթագնությունները երբ որ պակասում են, այնպես չի, որ օրինակ ջղայնությունը դառնում է 0, հետո անցնում ենք մյուսին, այսինքն մթագնությունների ֆոնը ոնց որ սենց միքշերի վրա, ոնց որ իջեցնում ենք, մոտենում ա 0-ին, բայց նենց չի, որ հենց միանգամից 0 ա դառնում։ Այնպես որ ես գիտեմ, որ ջղայնությունը նենց չի, որ իմ մեջ արդեն 0 ա դարձել։ Խան նախանձ, օրինակ այն ժամանակ ես չգիտեի, որ ես ունեմ խան նախանձ, որովհետև դեռ չէի տեսնում ուրիշների մեջ, հետո ինչ-որ ժամանակ հետո ես նկատեցի, սկսեցի դրա վրա աշխատել, խաննախանձի վրա աշխատելու ձևը, դե քանի որ ուսուցիչները տեսանյութերում ասել, էլի կրկնվեմ, խանդ, օրինակ խանդի վրա աշխատելը կարա սենց լինի,
համա ուրախությունն ենք շատացնում։ Օրինակ անցորդների ես շատ հաճախ երեխաներին, մայրերին, ում որ իմ սիրտը այդ պահին արձագանքում է տեսնելիս, ոնց որ փորձում եմ իրանց ուրախ ապրումը ես էլ զգամ։ Երեխան ժպտում է, ես շատ ուրախանում եմ, ուրախացում եմ կամ համա ուրախանում եմ իր ուրախությամբ, մեկի հաջողությամբ, Հայաստանի հաջողությամբ կամ գիտնականների ցանկացած բան, ասում եմ, ի՞նչ լավ է իրանք արել են այդ, ես ուզում եի անել, ի՞նչ լավ է, որ մեկը արել է դա։ Այսինքն ոչ թե ես չեմ արել, ի՞նչ վատ է, ես չհասցրի, այլ ի՞նչ լավ է, որ մեկը ինձնից հետո առաջ անցել, ինքն է արել, ի՞նչ լավ է։ Ես ուզում եի օրինակ այն ժամանակ, որ փողոցում արդի լույսով անցնեին, դեռ տարիներ առաջ չէին անցնում, եթե կհիշեք, շատ անկանոն էին հետիոտնա փողոցը անցնում։ Հա, ուզում էի, որ այդ կանոնը մտնի, ասենց մասայական էլի, բոլորը հետևեն կանոնին։ Հա, ու դա եղավ, ես շատ ուրախացա։ Ոչ թե վայ, ինչ դժվար է, հիմա մենք ստիպված ենք կարմիր լույսին կանգնել ու սպասել, այլ ի՞նչ լավ անկանոն այդ անցուդարձը քչացել է, մեր երեխեք ավելի ապահով փողոցը կանցնեն։ Այդ համաուրախությունը շատ օգնում է։ Մյուս մտադրություններից, օրինակ, կապվածությունները։ Հա, ես չգիտեի, որ ես կապվածություններ ունեմ։ Մտածում եմ, լավ, ինչին եմ կապված, որ հետո տեսնում ես, որ օրինակ եմ ասում էլ ինձ համար կապվածություն կարելի մի կոմֆորտին, ինչ որ տեսակի սնունդին, մամայի տված ուտելիքին թեկուզ, ինչ որ տեսակի ժեստերին կամ ինչ որ ռեակցիաներին, օրինակ, մարդիկ կան, որ ուզում են անպայման հաստատում ստանան իրենց արածներին, որ հա, ինչ լավ, ինչ լավ բան ես դու արել։ Ոնց որ եթե ինչ-որ մեկը չի հաստատում, իրանց մոտ կիսատան մնում։ Դու կախվածությունը ինչ-որ դրա համար երեխաներին էլ երևի այդ խրախուսական, ասենց մշտական ֆոն չարժի պահել։ Կարելի է իհարկե պետք է խրախուսել, ոգևորել, բայց նենց չէ, որ երեխան ինչ անում է, անպայման ասել ապրես լավա, չապրես լավ չի։ Ոնց որ այդպիսի հստակ, որ երեխայի մեջ այդ հստակ չլինի, ինքը որոշի այդ լավ էր թե չէ։ Օրինակ ես իմ տղային ասում եմ, իսկ քո համար այդ ո՞նց ես կարծում, լավ էր, քեզ դուր եկավ քո արածը։ Իմ համար կարող է սենց էլ, բայց դու ասա, հետո քեզ դուր եկավ թե չէ։ Ինքը ավելի մտածում է, կարող է ես հավանեմ, բայց ասի չէ, ես ավելի լավ կարայանեի, օրինակ։ Կամ ասի, հա, ես իմ ամենաշատ աշխատած աշխատանքն է, այնինչ ես ուղղակի խզբզոց տեսնեմ, էլի։ Դրա համար կարևոր է, որ մարդ ինքը իրան կարողանա որակի։ Հետո տարբերակելը, ճիշտ ու սխալի, լավ ու վատի, դրանք շատ նուրբ բաներ են, թե այն ժամանակ ես դրանց շատ ավելի պարզ էի նայում, հիմա հասկանում եմ, որ նույն բանը կարա լինի և լավ և վատ, օրինակ, թե քո սպանելը կարա լինի բարիկ բերի աշխարհին, եթե դու սպանում ես, ասենք, մեծ չարագործի, որը միլիոնների է սպանում։ Կարա լինի հենց չարիկ, սպանում ես մարդու կյանքը, էվոլյուցիան կանգնացնում ես։ Դրա համար ոնց որ պետք է այնքան նրբանալ, այնքան ինտուիցիայի ձայնին սովորել լսել, վստահել, որ վստահ լինես, իսկապես դա ճիշտ ես անելու, թե չէ։ Ու եթե վստահ չես, չես անում, կամ դա հենց քո անելիքն է, թե այդ մարդ կա, որ պիտի անի։ Հաճախ լինում աչէ, ուրիշների տեղը բան ենք որոշում, ուրիշներին խորհուրդ ենք տալիս, հետո խորհուրդ չհարցրած։ Այդ առումով ես էլ էի սենց շատ առաջ ընկնող, հիմա ինքնաբերաբար էլ ես չեմ զսպում։ Ուղղակի հիմա ես տեսնում եմ, որ այդ մարդը դա ինքնուրույն պիտի անի, ինքնուրույն պիտի հաղթահարի, ինքնուրույն պիտի զգա արժի արդյոք սենց անել, թե նենց անել, հետո պիտի սովորի խորհուրդ լսել նաև կամ հասկանա, որ խորհուրդ է պետք, ինքը ինտուիցիայով գտնի այն մարդուն, ում խորհուրդը ինքը լսելու է, ոչ թե աչից ձախից միլիոն հոգի խորհուրդ տան, ինքը ասի, բայց ես խորհուրդ չէի հարցրել։ Իսկապես, եթե չէր հարցրել, մենք ինչ գործ ունենք, մտնենք իրան խորհուրդ տանք։ Նրանք ուրիշի կյանքի մեջ մտնելուց շատ մեծ պատասխանատվություն ունենք։ Նա ես հասկացա ժամանակի ընթացքում ու հասկանալը ներքնայնացնելն է, որ ոչ թե ես ինձ դա հիշացնում եմ, այլ դա ինքնաբերաբար տեղի ունենում։ Շատերը մտածում են, որ յոգան գրքեր կարդալով է։ Հա, կարդում են աշխարհի գրքերը,
հաստափոր գրքերը, մտածում են, որ հա, իրանք ուսմունք գիտեն, այս կրոնը գիտեն, այն գիտեն, ինչ որ սենց գրքային գիտելիքներ, բայց այդ գիտելիքը, եթե դու չես կարողանում կիրառես, դա մնում է ուղղակի ինտելեկտի մակարդակի վրա, բայց երբ յոգայի գալով այդ ամբողջ գիտելիքը ներքնայնացնում ես ու ըմբռնում, այսինքն ոչ թե իմացական մակարդակի, այլ արդեն ավելի խորը, դա դառնում է իմաստություն։ Իմաստություն, մենք սովոր ենք հասկանալ, որ իմաստություն կամ կա, կամ չկա, ու ինչ որ մակարդակի է, բայց չենք մտածում, որ իմաստությունը կարելի է շատացնել։ Ինձ համար մեծ բացահայտումներից մեկը դա էր։ Մտածում էի, մեկը խելացի է, մեկը խելացի չի, կամ ինչ որ այդպիսի որակ, որոնք առանձնապես չեն փոփոխվում։ Իհարկե, մի կյանքի ընթացքում դրանք փոփոխել այդքան էլ հեշտ չի, բայց պրակտիկաներով հնարավոր է իմաստությունը շատացնել, ու ակնհայտ եմ ասում, իմ կյանքի փորձի վրա եմ ասում, իմ ընտանեկան կյանքի ամենաշատը փոփոխությունները մենք մեր մոտ շրջապատում ենք տեսնում։ Եթե մենք ունենք մեզ անհանգստացնող ինչ-որ հարևան, մտածում ենք, օրինակ, ինչի՞ էս մարդը անթատ ինձ անհանգստացնում, ինչի՞ է ինքը այս ժամին աղմուկ անում, օրինակ։ Դե քանի որ հայելային աշխարհը, հասկացա, որ եթե ես եմ արել դից, դա ինձ վերադառնում է։ Ես էլ հիմա տեսնում եմ, դա լավ չի, ես փոխում եմ իմ կյանքը համապատասխան, ու տեսնում եմ, լավ է, արդեն լավ է, այդպիսի արձագանք ինձ աշխարհը չի տալիս։ Իմ տղան նույնիսկ այդ բանաձևը իր համար դարձրել, շատ է հաճելի դա, երբ որ մի բան լինում է, ասում է, «Ա, երևի ես եմ, հա, տենց անում»։ Մեկ-մեկ սկզբում չի գտնում, չի գտնում, ասում է, «Բայց ես տենց բան անում եմ»։ Որ մեկ էլ ասում է, «Հա, վայ, ես հենց տենց բան արել եմ, չգիտեմ, անցյալ տարի, ես ինչ պահին եմ արել, ինձ վերադարձավ, լավ, հասկացա, էլ չեմ անելու»։ Այդ հայելային իմաստությունն է հենց։ Վախերի մասին ասեմ, վախերն էլ մենք սկզբում չենք հասկանում, որտեղից է հիմքը։ Հոգեբանության մեջ ընդունված է, որ երբ որ հասկանում ես, ինչից է վախը առաջացել, ցանկացած իրավիճակ էլի, ինչից է առաջացել, արդեն գործի կեսը դու արել ես, դու բացահայտել ես իրան, ասենք, վախը առաջացել է, չգիտեմ, ասենք, քարի ձայնից վախենում եմ, որովհետև մանկության տարիքում ինչ որ մեծ քար ընկավ, ինչ որ մեկը մահացավ, ինչ որ մեծ տպավորություն եղավ, ու հիմա հենց այդ ձայնը վախը առաջացնում։ Մենք հենց բացահայտում ենք մանկության այդ իրողությունը, վախը պիտի որ չքվի։ Բայց փորձուց ցույց տալիս, դա կեսն է գործի։ Պետք է կարողանալ ազատվել։ Ինչ որ դեպքերում հնարավոր է, որ բացահայտելուց արդեն անցնի վախը, բայց լինում է, որ իրավիճակն էլ ես գտնում, բայց չի անցնում։ Այս դեպքում պետք է հիշեցնեմ, որ յոգայում, մեր երջանիկ լինելու արվեստ դպրոցում, այդ բոլոր մթագնությունները, խոչընդոտները, վախերը տրանսֆորմացվում են, օրինակ, վախերը դառնում են քաջություն, հերոսություն, անվախություն, ու իսկապես, երբ իրավիճակը գալիս է, այդ քարը ընկնում է, ու դու նկատում ես, որ չվախեցար, իսկապես չվախեցար, այդ հետքը մաքրվել է։ Հոգեբանությունը, ես հոգեբանի մոտ եմ այցելել, ու հոգեբան ընկերներ էլ շատ ունեմ, հոգեբանությունը այդ խորությամբ չի կարող մաքրել։ Հոգեբանությունը ոնց որ այսբերգի վերևի մասին է միայն կարողանում հասանելի լինել, իսկ խորը այսբերգի ներքևի մասերին ինքը հասանելիություն չունի, անգիտակցական, ենթագիտակցական այդ շերտերի խորքից ինքը չի հասնում։ Այստեղ մենք ուսումնասիրում ենք գիտակցությունը, դրա փոփոխությունը։ Իհարկե, այդ ամենադժվար բանն այս աշխարհում աշխատել գիտակցությանը հետ, որովհետև երբ որ գիտակցությունը, օրինակ, վախը ազգում այդ պահին, իրան դժվար է ղեկավարել ու ասել՝ «Մի վախեցի, դա ընդամենը, օրինակ, ռեզինի կտոր է, ոչ չի, ինքը մեկա վախենում է, ասելով չի, ինքը ինչքան էլ տեսնի, որ օծ է, կամ անց, կամ ասես տեսնի, հա, լավ, այդ մեկը բանա, օծ չէր, բայց մեկ այդ վախը չի անցնում»։
Յոգայում առաջընթացի հիմնական մեր ցուցանիշը մեր սիրո, երջանկության, իմաստության, կարեկցանքի ակնհայտ փոփոխությունն է։ Երբ ինչ որ իրավիճակում ենք, այն ժամանակ ջղայնանում ենք, օրինակ վարորդները հաճախ են այդպես ջղայնանում, դիմացի վարորդի վրա օրինակ, ինչիա դանդաղ քշում, ուզում են արագ ազդանշան տան, չեն հասկանում, այս դեպքում համբերատար ես դառնում, ասում ես, դե միգուցե արագ չի կարողանում քշի, կամ մտքերը զբաղված են, կամ չի նկատել, բայց այդ մեղադրական մոտեցումը ոնց որ էլ չի լինում, կամ ինչ որ մեկը դժվարանում է մի բան անել, եթե կջղայնանայինք նախկինում, այս ինչի չի կարողանում անել, է, այս շատ հասարակ բան է, հասկանում ես, ավելի կարեկցանքով ես մոտենում, որ այդքան է իր կարողությունը, ինքը փորձում է մաքսիմալ անել։ Այս մոտեցման դեպքում ստացվում է, որ աշխարհը արդեն քեզ ոչ անարդար է թվում, ոչ դժբախտ է թվում, հա, տառապանքներ շատ կան, ու պետք է գիտակցել, որ տառապանք կա, ու այդ տառապանքը ամենուր է, ու մենք կարող ենք այդ տառապանքը պակասեցնել, բայց մենք կարող ենք երջանիկ լինել մեր աշխարհայացքը փոխելով, ու մեր աշխարհայացքը փոխելով, մեզ փոխելով, մենք կարող ենք փոխել մեր շուրջ եղած էակներին, իրանց հետ անել դեպի երջանկություն։ Մեկ-մեկ ասում են, ուղղակի դու քեզ ասենք անջատում ես կամ չես զգում ու վերջ, դա խաբեություն է, այդքան էլ տենց չի, ավելի զգայուն ես դառնում, մեկի մի փոքր միտքը անգամ կարող ես զգալ, մեկը մի բան չի ուզում անի, արդեն զգում ես, որ ինքը չի ուզում, ռեալ չի ուզում անի, կամ այդ պահին ինքը ջղայնանում է, բայց ցույց չի տալիս, դա էլ է շատ հստակ զգում, այսինքն ազգայացում չի, հակառակը ավելի նրբացում, կարող ենք համեմատել, օրինակ այն ժամանակվա թվերով, կնոպկաներով հեռախոսները, որով կատակ էին անում, չէ, ասում էին կարող ես Նոկիա հեռախոսով պոպոկ ջարդես, այնքան ամուր է, իսկ հիմիկվա հեռախոսները մի թեթև ընկնելուց ճակում են, կոտրվում են, բայց իրանք նուրբ սարքեր են, չեն կարող, չէ, համեմատել նրա ֆունկցիոնալ հնարավորությունների ու այս նորերի, այսինքն ինչքան նրբանում է սարքը, նրբազգաց է դառնում, նաև ավելի ֆունկցիոնալ է դառնում, նույնն էլ մարդու գիտակցության առումով էլի կարող ենք ասել, չի նշանակում նրբանալ ավելի անպաշտպան դառնալ, հակառակը, համ նրբանում ենք, համ մեր պաշտպանվածությունը, մեր աուրան ենք ուժեղացնում, ու մեզ ուժեղացնելով մեր ազդեցությունն է ուժեղացնում, այսինքն եթե մեր սերը ուժեղացել է մեր կարեկցանքը, մենք ավելի շատ մարդու ենք կարողանում սիրել, եթե այն ժամանակ մենք ասում ենք իմ երեխային, իմ ամուսնուն եմ սիրում կամ ծնողներին, շատ փոքր, մի 5 հոգանոց բան են, կողակի ենք նշում, մեկ էլ ընկերոջս, դրանից դուրս բոլորը օտար են, հիմա շատ լայնացել է այդ օղակը, չէ, այնտեղը որ ես աշխատում եմ, բոլորը ինձ հարազատ են, ճանապարհինում տեսնում եմ, արդեն բոլորի նկատմամբ ունեմ այդ սերը, երջանկությունը, հարգանքը, բոլորին զգում եմ որպես իմ հարազատ, ու եթե երկրագնդի ինչ-որ մի կետում ինչ-որ բան է կատարվում, ես զգում եմ, որ դա իմ հետ էլ է կատարվում, եթե մի տեղ մի մայր ցավ է զգում, որ իր երեխան հիվանդայիտ, ես հիմա զգում եմ, որպես մայր ավելի ուժեղ եմ զգում, կամ որպես երեխա ինչ-որ ծնողների, ասենք ցավերի, տառապանքների մեջ ապրող, ես որպես երեխա էլ եմ դա զգում, մյուս երեխաների ցավներ եմ զգում, ու այդպես շարունակ, ես դառնում եմ, ոնց որ մոլորակի բնակիչ եմ դառնում, ոչ թե միայն իմ ընտանիքի կամ իմ հայրենիքի, ու այդ չի նշանակում, որ ես համահավասարեցնում եմ, ասենք իմ ընտանիքն ու ամբողջ աշխարհը, չէ, առաջնահերթ է իհարկե մեր մոտի կողակը, հետո իմ հայրենիքը, որ ես շատ ավելի շատ եմ սիրում, քան նախկինում, եթե այն ժամանակ ես պատրաստ էի հեշտությամբ ինչ-որ մի երկիր գնալ, երևի ավելի շուտ ասեմ հասուն չէի, չէի ընկալում հայրենիքի գաղափարը, հիմա իմ համար հայրենիքը մեծ արժեք է, ու հայրենիքի համար շատ ավելի շատ բանի եմ պատրաստ, ինքնազոհողություն կասեմ, ծառայել կասեմ, ու եթե ես իմ ընտանիքին ուզում եմ բարորություն, նույնը ուզում եմ իմ հայրենիքի բոլոր անդամներին, պատրաստ եմ բոլորի համար անել դա, եթե ես մաքրում եմ իմ բնակարանը կամ իմ մուտքը, ես ուզում եմ, որ ամբողջ Հայաստանս մաքուր լինի, կամ միտեղ գնում եմ հանգստանալու գետինը մաքրում եմ, թեկուզ ես այդտեղ մի երկու ժամ եմ լինելու, բայց իմ համար մեկ է, ես իմ Հայաստանը, իմ տունն է, սիրո
ձեր հեռավորությունը փոխվում է, սիրո քանակը փոխվում է։ Հիմա ես նկատում եմ, որ շատերը հոգու սովի մեջ են, ինչ-որ մի բան իրանց պակասում է։ Եթե ունեն օրինակ գումար, նյութական բարիքներ, միևնույն է, ինչ-որ մի բան պակասում է, փնտրում են։ Մարդիկ կան, նույնիսկ ցույց չեն տալիս։ Facebook-յան խմբեր կան, որտեղ գրառումներից ես շատ բաց էլի տեսնում եմ, որ ընտանիքներում անգամ որտեղ թվացյալ ամեն ինչ լավ է, իրարից գողություն, երջանկության զգացում այդպես չկա, ու պատճառը չեն հասկանում շատերը։ Հա, պատճառը սիրո պակասն է, բոլորը ունեն ուշադրության, ջերմության, հոգատարության պակաս, բայց չգիտեն ինչպես դա ստանալ, ու նաև չեն հասկանում, որ դա պիտի տան, որ նաև իրանք ստանան, նաև տալ չգիտեն։ Մենք սովորում ենք դպրոցում մեր սերը շատացնել, սերը ցույց տալ, սերը տարածել մեր ընտանիքներում, մեր շուրջը, այդ հոգատարությունը տալ, ու անպայման ընտանիքում խնդիրները լուծելը ոչ թե փախուստի մեթոդով բաժանման, այլ հնարավորինս սիրո, կարեկցանքի, իմաստության, շատացման միջոցով։ Երբ որ մենք փոխվում ենք, մեր ռեակցիան դառնում ավելի բարի դրացիական, ավելի ջերմ, դիմացին էլ նախին ռեակցիան չի տալիս։ Եթե ինչ-որ մի բանից, օրինակ, ջղայնացած տուն էր գալու, ասեր, «Էս ինչի հիմա, էս ինչ բանա չես արել դու»։ Ասում ես, դե զբաղված է, գիտես, չեմ արել, հիմա կանեմ։ Ոչ թե ասում ես, «Վայ, ոնց թե դու ջղայնանում ես, գայր, դու անեիր»։ Ոնց որ լրիվ ուրիշ ռեակցիա ես տալիս, ասում ես, «Հա, հեսա կանեմ, սիրելիս, խնդիր չկա»։ Էլ չի շարունակվում այդ ջղայնությունը։ Մի քանի րոպե հետո գալիս, ասում ես, «Գիտես, ուղղակի ուրիշ տեղ էի ջղայնացել, այդ քո հետ կապ չուներ, կներես»։ Մենք ոնց որ արդեն նկատում ենք մեր ջղայնությունը կամ մեր մթագնությունները, այդ ռեակցիաները որտեղից են գալիս, որ իրականում մենք իրար վրա չենք, իրարից չենք էլի դա ստանում, մեր միջից է ինչ-որ մի բան, մեր միջի ջղայնությունն է դա, կարենք չջղայնանայինք այդ նեն իրավիճակում։ Յոգայում մենք հիմա ժամանակ առ ժամանակ, որ մեզ մաքրում ենք այս մթագնություններից, մեր միջից դրանք դուրս են գալիս կամաց, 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 շատ դանդաղ աշխատանքի միջոցով, ու ոնց որ մենք մեր դարակներն ենք մաքրում, օրական մի դարակ, մի քիչ մաքրում ենք, նույնն էլ մեր գիտակցության վրայից շերտ, շերտ հանում, հանում, հանում ենք, ու մեր գիտակցության այդ լույսը ավելի ուժեղանում է։ Շրջապատում իսկապես տարբերությունը զգում են շարժու ձևից, մոտեցումներից, իսկապես դա զգացվում է, դա անտեսանելի փոփոխություն չի, որ ասեն, 10 տարի գնում ես, բան չի փոխվել։ Հաստատ փոխվում է ինչ-որ մի բան, ու շատ մեծ բան, ներքին իմաստությունն է շատանում, երջանկությունն է շատանում, ու այս գիտելիքների շնորհիվ, որոնք դարերից գալիս են ու մեր ուսուցիչը և գրքերի միջոցով, և կենթանի գիտելիք ստանալու միջոցով, և ռեալիզացիայի միջոցով, ինչը ամենակարևորն է։ Այդ ամեն ինչը մեզ փոխանցում է, օգնում է, պաշտպանում է, ամեն պահին ոնց որ մեզ ուղղորդում է, որ մենք էլ դա իրականացնենք, այդ գիտելիքները, իմաստությունները։ Օրինակ, եթե մեր հետ ուսուցիչը չլինի, ամեն պահի հնարավոր է այստեղ շեղվել, սայթաքել, քանի որ գիտակցությունը ունի այդ մանիպուլյացիա, ասեմ, ինքը իրան համոզում է ինչ-որ բաներ, արդարացում է գտնում, որ լավ, հիմա ես զբաղված եմ ես ինչ գործով, հիմա ես սրա ժամանակը չի, բայց այդ պահին է, որ ուսուցիչը մի փոքր ընդամենը կարող է բառ ասի, որ այդ ուղղակի դու քեզ արդարացում ես տալիս, տենց չի, հակառակը, երբ որ դու գիտակից ընտրում ես փոխվելու ու փոխելու ճանապարհը, դա քո առաջին գործն է, սենց ասած, առաջնահերթությունների մեջ առաջինն է, ոնց է հնարավոր ինքդ քեզ չմաքրես, ուրիշին մաքրես, ոնց կարող ես դու օրինակ չլողանալ, տունդ չմաքրել, բայց ուզես, որ ուրիշները լինեն մաքուր, իրանց շուրջը մաքուր, հակառակ առաջինը պիտի քեզ մաքրես, եթե դու ուզում ես մաքուր լինես, պիտի լինես
եւ մարմնով եւ հոգով եւ էմոցիաներով եւ մտքերով մաքուր։ Այսինքն չես կարող մտքումդ ստեր հորինել, միայն լողանալ, ասել ես մաքուր եմ։ Չէ, մտքերի սուտներ հա տարածվում։ Եթե դու մտքերդ էլ մաքրեցիր, օրինակ չի կարող լինել, որ մարմնիդ մեջ էլ չմաքրես։ Օրինակ միտեղ արյանդ մեջ թրոմբ կա, բայց դրան բանիտեղ չդնես։ Չէ, դա էլ պետք է մաքրես։ Օրգանիզմդ պիտի մաքրես։ Ստացվում է մենք մաքրում ենք բոլոր մակարդակներում։ Եվ մեր էմոցիաներին ենք հետևում, եւ մտքերին, եւ մարմնին, առողջությանը։ Ու շատերը հարցնում են, ձեր մոտ խատխա յոգայա, ասում ենք չէ, խատխա չի, մեզ մոտ մարզանքներ էլ կան, բայց հիմնականը մեդիտացիաներն են։ Շատերը մարմնամարզություն են անում միայն, ասում են դե սկզբում ինչ-որ էֆեկտներ են տեսնում առողջացման, ասում են լավ է, հերիք հավան, բայց այդ նույնն է, որ ոնց որ մենակ ֆիզիկապես ես էլի մաքրվում, բա մտքերը, բա էմոցիաները ինչ եղան։ Իսկ խատխա յոգայով ոնց որ սկսում ես բացել այդ կանալները, մարմինդ լավանում, շրջանառությունը, արյան լիմֆայի լավանում, սկսում են մթագնությունները, այդ կարմայի ինչ որ հանգամանքները արտահայտվել։ Իսկ եթե դու գործիքներ չունես, դրանք ոնց ստակից դուրս կգաս։ Ինչ որ ժամանակ հետո արդեն բոլորը սկսում են գրքիդ լցվել։ Դրա համար մեդիտացիան, այդ մարմնամարզությունը, ասանաները պետք է համադրել շնչառություն վարժություններն էլ, օրինակ։ Չի կարելի միայն մի կոմպլեքս անել։ Մի փոքր էլ ուզում եմ խոսել յոգայի վճարի մասին։ Ցանկացած բան մեր աշխարհում ոնց որ գումարի հետ է առնչվում, ու մեր կյանքում մենք շատ բաներ ենք գնում։ Եթե մի բանը մենք գնահատում ենք, իսկապես արժեքավոր ենք համարում, դրան վճարելը մենք շատ նորմալ ենք համարում։ Կա թյուր մոտեցում, որ հոգևոր գիտելիքները պիտի անվճար տրվեն, այդպես չի։ Անվճար տրված բանը մարդիկ չեն կարող գնահատել։ Գնացեք խանութներ, տեսեք, մարդիկ ինչպես են ընտրում թեկուս հասարակ հագուստը։ Եթե հագուստը լինում է էժան, նույն հագուստը որակյալ։ Մարդկանց մի մասը ասում է, այստեղ հաստատ որակային չի կամ մի բան այն չի, կեղծիք է, ինքը վերցնում է թանգը։ Մարդկա իհարկե ամեն դեպքում է վերցնում էժանը, ասում է մեկ այն չէ լինի, ինձ որակներ պետք չի։ Բայց իհարկե հոգևոր գիտելիքների դեպքում այդպես չի։ Մենք ուզում ենք ամենալավ գիտելիքը ստանալ, բայց մեկ էլ նկատում ես, որ մարդը չի ուզում վճարի կամ ասում է թանկա։ Հավատացնում եմ ձեզ, վստահաբար եմ ասում, ավելի ցածր գնով հնարավոր չի գիտելիքը տալ, ուղղակի դա կվնասի, անվճար, ամենամինիմալ գնով է դա արվում։ Ես ուսուցչի տվածը, ամեն օրվա, ամեն վարկյանի տվածը այնքան բարձր մակարդակի է, այնքան ահռելի մեծ աշխատանք է կատարվում, երբ որ սկսում եք գիտակցել, թե ինչ էակի հետ եք շփվում, ինչ մակարդակի, քանի տարվա իր փորձի, գիտելիքի արդյունքն է դա, երբ որ դա գիտակցում եք, հասկանում եք, որ համարյա անվճար է դասեր արվում։ Ու ընդհանրապես ես մեր գումարը հոգևոր արժեքների հետ նույն նժաներին հնարավոր չի հավասարեցնել, որտեղ մեկը մեկի հետ համարի առնչություն չունի։ Բայց քանի որ մեզ մոտ գումարը ոնց որ արժեհամակարգի մեջ կա, մենք այդպես ենք գնահատում ինչն է մեզ համար պիտանի, ինչը չէ, մենք հենց այդպես պետք է գումարի տեսքով վճարենք, որպեսի նաև մենք կարողանանք ստանալ։ Եթե ձեր կյանքի կորսից էլ կունենաք այդպիսի իրավիճակներ, որ եթե ձեզ մի բան ուզում են անվճար անել, ասում եք չէ, չեմ ուզում, կամ անորակ է լինում այդ աշխատանքը, ոնց որ, կամ դուք վատ եք զգում, պարտքի տակ եք ձեզ զգում, այսինքն միշտ ցանկալի է, որ եթե աշխատանք են արել, դուք գումար տաք ու այդ ոնց որ փակվի, ինչ որ ձևով կոմպենսացվի, թե կուզ մի քիչ շատ, մի քիչ քիչ։ Բայց աշխարհը տենց է, փոխանակում է էներգիայի, հնարավոր չի մի կողմը անընդհատ տա, իսկ մյուս կողմը չտա։ Թեկուզ երեխա ու ծնող հարաբերության մեջ կասեք, այդ ոնց է, ծնողը անընդհատ տալիս է,
Այդպես չի։ Երեխան իր մի ժպիտով այնպիսի մեծ ուրախություն ա տալիս, որ հաջորդ պահին ես դու պատրաստ աշխարհը շրջես քո երեխայի համար, տարիներով ես պատրաստ երեխայի ծառայել, մեծացնել, կերակրել, ձեռքը բռնել, հետևից վազել, ամեն ինչին պատրաստ ես, որտեղ ինքը տալիս է այդ փոխադարձ սերը, երբ ջանկացնում ա քեզ։ Իր ամեն ասած մի բառով ինքը կարա այնպես քեզ լցնի, այնքան ուշ տա, այնպես որ էներգիայի փոխանակումը իհարկե ծնող երեխայի միջև գումարի տեսքով չի, բայց անպայման այդ օրենքը գործում ա, ու նույնն էլ ուսուցիչ աշակերտի դեպքում ա։ Այս դեպքում ուսուցիչը աշակերտի զարգացման մեջ 99% աշխատանք ուսուցիչն ա անում։ Ես սկզբում իհարկե դա չէի գիտակցում, երբ որ ես ինքս դեռ լրիվ նորեկ աշակերտ էի, մտածում էի, դե այսքան ջանք եմ թափում, այսքան պրակտիկա եմ անում, բայց ուսուցիչը ի՞նչն է անում։ Ինքը մի անգամ դասը բացատրեց, ասենք, շաբաթվա մեջ երկու անգամ, իսկ հետո զգացի, ի՞նչն է ուսուցիչը անում։ Ուսուցիչը միշտ գիտակցությամբ աշակերտի հետ ա, միշտ, քնած թե արթուն, երկրում ես, երկրում չես, դասի օրը դասի օր չի, այդ ընդհանրապես կապ չունի, ուսուցիչը միշտ քեզ հետ ա։ Ուսուցիչը, եթե դու նույնիսկ չես խնդրել օգնություն, ինքը միշտ օգնությունը ուղարկում ա, իր ձեռքով չի գալիս, բայց գալիս ա, կարող ա երազում նույնիսկ իրան կանչես, ինքը մեկ ա գալիս ա, ինքը և գործիքներն ա տալիս, մեթոդներն ա տալիս, աշխարհ հայացքն ա տալիս, ոնց որ և ֆիզիկապես ա կողքիդ, և մտքերիդ մեջ ա, և երազներիդ մեջ ա, և նաև քանի որ իր նպատակը, իր մտադրանքները այնքան հզոր են, այնքան մաքուր են, որ իր մտադրանքի միայն ուժով աշխարհը միշտ աշակերտին ոնց որ դեպի զարգացում ա տանում, համ աջակցում ա, միջոցներն ա տալիս, համ հանգամանքներն ա բերում, որ աշակերտը զարգանա։ Այնպես որ ուսուցչին, ոնց որ մենք ուսուցչի դերը պետք այնքան գիտակցենք, այդպիսի հասկացություն ոնց որ հայկական գրականության մեջ չկա, ուղղակի դասատու կամ ինչ որ առարկայի ուսուցիչ կա, բայց այդ վեհ գաղափարը, որ քո կյանքի ուսուցիչն ա, ինքը քեզ չի թողնի դու շեղվես, ինքը չի թողնի, որ դու սխալ ուղղությամբ գնաս, ինքը կարա իհարկե ուղղություն տա, խորհուրդ տա, երթե դու հարցնես, հաստատ չի միջամտի, այսինքն նաև ազատ կամքով ա դա արվում, էլի, ես չի որ ուսուցիչը քո կամքին հակառակ ինչ-որ բան անում, դա համագործակցություն ա, ուղղակի մենք մտածում ենք սովորաբար, որ աշակերտն ա մեծ բասը անում, չէ, աշակերտը չի անում, ուսուցիչն ա անում, ուսուցիչը իր սրտի լույսով, իր մտադրանքով, իր պաշտպանիչ հզոր էներգիայով, ամեն ինչով միշտ աշակերտների հետ ա, ու այդ իմաստով մենք պետք ա մի քիչ բարձրացնենք մեր ուսուցչի գաղափարը մեզ համար, մեր ներսում ուսուցչին այնքան գնահատենք, որ այդ գումարը ոչ թե ասենք շատ, այլ հակառակը ասենք, այն լավ կլինի, որ ես կարողանամ ըստ արժանվույն ուսուցչին գնահատել, որտեղ իր տված գիտելիքները, գանձերը անգին են, ընդհանրապես գումարով հնարավոր չի դա փոխատուցել։ Այնպես որ կուզեմ գումարի մասին, եթե դուք տենց հարցեք, քննարկում, որ ես դասերը կամ արժեն դասերը այդքան, բայց ես չեմ կարող, մտադրանք դնեք, որ այնքան ուզեք այդ դասերին գալը, այնքան առաջնահերթ լինի, որ մնացած ձեր ծախսերը նենց դասավորվեն ձեր գումարը հերիքի, այսինքն ոնց ա, որ դուք միշտ մտածում եք ուտելիքի համար գումար ունենաք, առաջնահերթ եք, չէ, համարով, այ պիտի առաջինը համարեք հոգու ուտելիքը, հոգու սնունդը, առաջինը դա ծախսեք, մնացածը արդեն կարելի է ամսվա մեջ 5 օր էլ պակաս ուտել, կարելի է հագուստը հին հագնել, կարելի է ինչ-որ բաներից էլ հեռու մնալ, ուղղակի գումարը խնայելու իմաստով, կամ այնքան նպատակ դնել, որ հետո գումարը սկսի հերիքել ամեն ինչին, բայց եթե դուք ունեք նպատակ ինքնազարգանալու, աշխարհը դեպի լավը, դեպի երջանկությունը փոխելու, գումարը չպիտի լինի ձեզ համար խոչընդոտ, ուղղակի պիտի այդպիսի նպատակ դնեք ու ձեզ համար հստակ որոշեք, ի՞նչն ա ձեր համար առաջնահերթ։ Եթե փոխվելը
առաջնահերթը միջոցներ կգտնվեն։ Եթե առաջնահերթ չի, պատճառներ կգտնվեն չգալու։ Սա միանշանակ է, տարիներով փորձված է, ովքեր ասում են, չէ, ինչ որ խնդիր ունեմ, ուրեմն իրանք հստակ չեն ուզում գալ ու վերջ, չկա ուրիշ պատճառ։ Ովքեր ուզում են գալ, իրենք գտնում են միջոցներ, գտնում են օգնողներ, գալիս են թեկուզ մեկու մեջ, չգիտեմ, մի կերպ են գալիս, բայց հետո հանգամանքները ավելի են լավանում ու կարողանում են գալ։ Շատ ուրախ կլինեմ իմ ընկերներին տեսնել երջանիկ լինելու դպրոցի նոր բացվող խմբում։ Շատ ուրախ կլինեմ որպես ոնց որ 9 տարվա աշակերտ, շատ ուրախ կլինեմ իրենց օգնել, ուղեկցել, նոր լույսի մարտիկների դիմավորել այս դժվար ուղով, բայց վստահ ու միակ աշխարհը փոխելու միակ ուղին իրական փոխելու սա է։ Շատ ուրախ կլինեմ տեսնել այստեղ այդ ուժերին, քաջերին, որոնք կգան, միտք կդնեն, որ պատրաստ են աշխարհը փոխել, պատասխանատվությունը հայ ժողովրդի լուսավորման, երջանկության իրենց վրա վերցնեն, իրենց մասը։ Այնպես որ հրավիրում եմ իմ բոլոր ընկերներին, շատ ուրախ կլինեմ բոլորի տեսնել իմ թանկագին ուսուցչի այս շատ հազվագյուտ դպրոցում։ Սպասում եմ բոլորիդ, ցտեսություն։